Վերադառնում ենք հարց համար 4-ի քննարկմանը Հունան Պողոսյանին Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզպետ նշանակելու վերաբերյալ։ Զեկուցող տարածքային կառավարման և զարգացման նախարար Սուրեն Պապիկյան։ Հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 163-րդ հոդվածի 2-րդ մասով, առաջարկում է Հունան Պողոսյանին նշանակել Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզպետ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, տիկնակ և պարոնայք, դուք գիտեք, որ պարոն Պողոսյանը երկար տարիներ զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի առաջին տեղակալի պաշտոնը և ինչպես ընդունված է ասել նախորդ կառավարության կամ նախկին իշխանության տարիներին և այս առումով ես կարծում եմ որոշ իմաստով այս առաջարկը կարող է տարօրինակ թվալ և ես հիմա ուզում եմ որոշ պարզաբանումներ ներկայացնել, թե ինչ ենք մենք ուզում անել, ինչ ենք անում և ինչու։ Երևանի քաղաքապետի երթմնակալության օրը ունեցած ելույթում ես ասացի և ուրվագծեցի ետ հեղափոխական ժամանակների մեր պատկերացրած տրամաբանությունը և ասացի, որ ամենակարևոր խնդիրը մեզ համար այդ թվում և արտահերթ խորհրդանական ընտրություններից հետո, որը պիտի տեղի ունենա դեկտեմբերին, շատ կարևոր է լինելու ավարտված համարել Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը և Հայաստանի Հանրապետության և մեր ժողովրդի ներուժը ներգրավել Հայաստանի հետագա զարգացման գործում։ Եվ այս իմաստով գիտեք ես շատ կարևոր եմ համարում, որպեսզի երկրում տեղի ունեցած հեղափոխության արդյունքում որևէ մեկը իր կյանքը ավարտված չհամարի Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այս տրամաբանության մեջ ես կարծում եմ, որ մենք Հայաստանի Հանրապետությունում չպետք է թույլ տանք, որպեսզի զարգանա այնպիսի մի երևույթ, որը պայմանականորեն կարելի է կոչել քաղաքական ռասիզմ, երբ որ մարդիկ ի սկզբանե ենթարկվում են որոշակի հետապնդումների վերաբերմունքի միայն այն պատճառով, որ նրանք որոշակի պաշտոնավարել են, գործունեություն են ծավալել, առնչություն են ունեցել նախկինում Հայաստանում գործած կառավարության ներկայացուցիչների հետ, այլ չեմ ասում մեր կառավարությունում էլ կան մարդիկ, ոչ քիչ, ովքեր նույնպես այդպիսի առնչություններ ունեցել են, և ես կարծում եմ, որ իսկապես մոտենում է, գալիս է լիարժեք համախմբման ժամանակը, կա բարիկադներ կառուցելու ժամանակը և կա բարիկադները ապամոնտաժելու ժամանակը, և ես հույս ունեմ, որ մենք մոտենում ենք այդ եզրակցին լիարժեքորեն զբաղված լինելով կառուցողական աշխատանքով, լիարժեքորեն զբաղված լինելով մեր զարգացման օրակարգը սպասարկելով։ Ես ուզում եմ ընդգծել, որ այս տրամաբանությունը որևէ կերպ չի նշանակում ինդուլգենցիա որևէ մեկի հասցեին։ Ընդ որում նկատի ունեմ և գործող պաշտոնյաներին և նախկին պաշտոնյաներին։ Մենք ասել ենք, որ Հայաստանի Հանրապետությունում բոլորը հավասար են օրենքի առաջ և դա վերաբերվում է, էլ եմ ասում, ոչ միայն գործող, ոչ միայն նախկին պաշտոնյաներին, այլև ոչ պաշտոնյաներին և ընդհանրապես բոլորին։ Բայց ես ուզում եմ ասել, որ սա չի նշանակում նաև, թե մենք փակում ենք կառավարությունում կադրային փոփոխությունների, պետական կառավարման համակարգի կադրային փոփոխությունների օպտիմալացման և ավելի արդյունավետ համակարգ ունենալու տրամաբանությունը։ Ընդհակառակը այսօր էլ ըստ էության մեր կառավարման համակարգի 90%-ը նույն մարդիկ են, ովքեր նախկինում եղել են այդ նույն կարգավիճակներում, այսինքն մեր կառավարման համակարգը ըստ էության 90%-ով մնացել է նույնը։ Որն է այստեղից մեր եզրակացությունը։ Մեր եզրակացությունը այն չի, որ այդ 90% մարդկանց պետք է հանել, նոր 90% մարդ բերել, բայց մեր եզրակացությունը նաև այն չի, որ այդ 90%-ին պետք է թողնել անձեռնմխելին և նրանք պետք է շարունակեն աշխատել։ Մանավանդ, որ այս ընթացքում ես ուղիղ եմ ուզում ասեմ, ակնհայտ է, որ այդ 90%-ի մեջ կա բավականի 6%, որը ամենևին ցանկություն չունի աշխատել, ոմանք նույնիսկ ցանկություն ունեն այնպես անել, որ ուրիշները չկարողանան աշխատել, և ես այդ բառը չեմ ուզում օգտագործել,
լավ հաճելի բառ էլ չէ, բայց ակնհայտորեն կան նաև որոշակի սաբոտաժի նմանվող կամ այդպիսին, որպես այդպիսին մեկնաբանվելու հնարավորություն տվող երևույթներ։ Այսօրվա նշանակումը երեք մարզպետների ես շատ սիմվոլիկ եմ համարում, այսօր մենք երեք մարզպետ ենք նշանակելու, նրանցից մեկը ասցի արդեն, որ հեղափոխության ակտիվ մասնակիցներից է, պարոն Պողոսյանը արդեն ասցի, որ հեղափոխության ընթացքում բարիկադների կամ փշալարերի մյուս կողմում էր, ինչպես օրինակ նաև պարոն Օսիպյանը և պարոն Վանեցյանը և էլի մեր հարգելի այլ գործընկերներ, և երրորդ մարզպետին պարոն Մաթևոսյանին, համբարձում Մաթևոսյանին, որ նախարարը հիմա կներկայացնի, նա էլ ընդհանրապես քաղաքական նախընտրություններ չունեցող կամ ավելի ճիշտ ըստ էության քաղաքական չեզոք միջավայրից եկող գործիչ է, և այս առումով մենք ըստ էության ուրվագծում ենք նաև ապագայի վերաբերյալ մեր պատկերացումները։ Էլ եմ ասում, ուզում ընդգծել, որ մեզնից որևէ մեկը և գործող, և չգործող պաշտոնյաներից, և որևէ քաղաքացի Հայաստանի Հանրապետությունում անձեռնմխելի չէ։ Եվ սա մենք պետք է հասկանանք, որ մեզնից որևէ մեկի պաշտոնավարումը, նշանակված կամ ազատված լինելը չի կարող մեկնաբանել որպես մեր առավելություն կամ թերություն կամ խոցելիություն օրենքի առաջ, այնպես որ ես կարծում եմ, որ մենք ճիշտ ճանապարհով ենք գնում համախմբելու և ամբողջ ներուժը, ամբողջ հնարավոր ներուժը մեր երկրի, և դա ծառայեցնելու մեր պետության և ժողովրդի ապագային։ Պարոն Պողոսյան, կներեք ձեր հարցի քննարկում մի քիչ երկար ստացվեց, կարծում եմ հասկանալի է, թե ինչու։ Ըստ այդմ հարգելի գործընկերներ, առաջարկում եմ դնել քվեարկության, ովքեր են կողմ Հունան Պողոսյանին Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզպետ նշանակել։ Շնորհակալություն, շնորհավորում եմ պարոն Պողոսյան, արդյունավետ աշխատանք եմ մաղթում։